Բալկանին լարված վիճակ է այս պահի դրությամբ Միացյալ Նահանգներում, որովհետև ընտրություններից արդեն իսկ 3 օր անցել է, բայց ըստ էության Միացյալ Նահանգներում դեռևս պարզ չէ, թե ով է ընտրվել նախագահի պաշտոնում, պատճառները տարբեր են, պատճառներից դեռևս ամենակարևորն այն է, որ երկու կողմերի ձայների քանակները բավական մոտ են իրար, եւ ըստ է խոսքը գնում է ոչ միայն ուղիղ ընտրությունների մասին, այլ խոսքը գնում է նաեւ ընտրիչների ինստիտուտի մասին, այսինքն ուղիղ ընտրություններ են տեղի ունենում Միացյալ Նահանգներում, հետո այդ ուղիղ ընտրությունների արդյունքում ընտրվում են ամեն նահանգից համապատասխան թվով ընտրիչներ, եւ այդ ընտրիչներն էլ իրենց հերթին ներկայացնելով նահանգի բնակչության քանակը եւ նրանց ընտրությունը կատարում են իրենց հերթին իրենց ընտրիչների, այսինքն պարտավորությունները, եւ ըստ էության ձայներ են տալիս այս կամ այն թեկնածուին։ Ընտրիչների ձայները պետք է լինեն 270 ձայն, որպիսի թեկնածուն համարվի, որ հաղթել է նախագահական ընտրություններում։ Հենց այս պահի դրությամբ դեռևս հաշվարկներ եւ վերահաշվարկներ են գնում Միացյալ Նահանգների ամենատարբեր նահանգներում։ Տրամփը գիտեք, որ բողոքարկել է մի քանի նահանգի, ուրեմն վերջնական որոշումները, մի քանի տեղ պահանջել է վերահաշվարկ, նույնիսկ սպառնում է, որ գնա ուրեմն Միացյալ Նահանգների բարձրագույն դատականության բողոքարկելու ընտրությունների արդյունքները, որտեղ համարում է, որ բավականին մեծ թվով խախտումներ եւ կեղծիքներ են եղել, որոնք կարող են էական ազդեցություն ունենալ ընտրությունների ընթացքի վրա։ Այս պահի դրությամբ որևէ նորություն չկա, այս պահի դրությամբ շարունակվում են հաշվարկները մի քանի կարևոր սկզբունքային նահանգներում, եւ դեռ պետք է սպասել հասկանալու համար, թե ինչպես են պրոցեսները առաջ գնում։ Տարբեր հաշվարկներով հաղթում է այս պահի դրությամբ Բայդենը, որովհետեւ նրա ընտրիչների թվերը, ձայների թվերը շատ ավելի մոտ են 270-ին, եւ Թրամփը մի փոքր ավելի հետ է, բայց կան նահանգներ, որտեղ դեռ հաշվարկները չեն ավարտվել, հավանաբար այդ նահանգներից Թրամփը նույնպես կստանա բավականին մեծ թվով ձայներ, եւ հավանաբար ավելի կնեղանա նրանց թվային տարբերությունը, այնպես որ սպասենք, տեսնենք, հույս ունենալով, որ առաջիկա 1-2 օրվա ընթացքում վերջնական արդյունք գոնե պաշտոնապես կլինի, որից հետո բնականաբար կարծում եմ բողոքարկման պրոցես կլինի Թրամփի կողմից, եւ նորից դատական ուրեմն վեճեր կլինի, այնպես ինչպես եղան ժամանակին Ջորջ Բուշի ընտրությունների եւ Ալբերտ Գորի ընտրությունների ժամանակ։